Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի համոզմամբ այսօր Ադրբեջանը որդեգրել է միանգամայն նոր քաղաքականություն, սիստեմատիկ հարձակումների միջոցով թիրախի տակ պահել ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի սահմանները։ Ըստ բանախոսի, այսուհետ Ալիևի ագրեսիան ուղղված է լինելու ոչ միայն Հայաստանի, այլ նաև միջազգային հանրության ուղղությամբ։ Ղարաբաղյան հիմնախնդիրը նրան ծորակարգումներ դնելու մտադրությամբ։ Ինչպես նախկինում, այնպես էլ այժմ Ալիևը պարզապես փորձում է այն աստիճան սրել իրավիճակը, որ աշխարհի հզորները, ովքեր երեկ անհանգստացած էին Ուկրաինայի դեպքերով հրիմով, այսօր Շարլ Հեբդոյի ու Իսլամական պետության խնդիրներով ոչ միայն մոռացության չմատնեն Ղարաբաղյան խնդիրը, այլ իրենց օրակարգ վերցնեն դա և կատարեն Ալիևի պահանջները, այն է ի կատարածել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը։ Սա տեղի ունենում այնպիսի մի շրջանում, երբ հունվարի 1-ից Հայաստանը այլևս Եվրասիական տնտեսական միության անդամ է, մի միության, որին անդամակցելը կապում էին մեր անվտանգության ամրապնդման հետ։